ԶԱԿՍ անձնագրային բոլոր տեղերի հարցումները կատարվում, թաղման բյուրո պատասխաններ ստանալուց հետո ձեր նոտարի մոտ բացվում է ժառանգության իրավունք։ Ես որպես արձագան կասեմ, որ ես նկատի ունեի, այո, որ եթե ժառանգներն էլ չկան, և մի պարզաբանում արեք, խնդրում եմ, ով է դիմումը գրում, հա, ասիկ դիմում են գրում, այսինքն ի սկզբանե, երբ որ պարզվեց, որ նման դեպք կա, ինչպես է քաղաքապետարանը այդ մասին իմանում, հա։ Այսինքն խոսքը նրա մասին է, եթե միակ սեփականատերը մահացել է, հա, և չկան ժառանգներ, քաղաքապետարանը ինչպես է իմանում, որ այսպիսի մի բնակարան կա, որը պետք է արդեն դառնա համայնքի սեփականությունը, եթե բնակարան դիմումով որ չկա, շնորհակալություն։ Սենց է, եթե բնակարանում հետ այլ բնակվող անձ կա, դիմումը այլ բնակվող անձ է, եթե բնակարանում ոչ մեկ չի ապրում, այսինքն սեփականատերը մահացել է և ապրող չկա, դրա իմացության կարգ սահմանված չի և դրա կարա համայնքի իմանա համատիրության միջոցով և վարչական շրջանի միջոցով, այլ կարգ սահմանված չկա։ Շնորհակալ